Bir de ampopem bat kamas. Ramanage şut gıtarı ki de var. Arak ramanage bir de ansneyi payçı. Güzem iskabes hoskı gare vore mezi hamar. Yev anur amare vore. Ave daranagan şarjı mu kohutun unetsav. Kanar hoskı gare vore. Anrajeşte vor hoskı karozvi. Yev anrajeşte vor hoskı hırçagvi. Yev na yev. Anonk vor bidi naik. Senkte ağıt ki polor aş şapatva bidi hedevik. Այս դարի բացարիք դարի մնա որ գսկսի գոր մեծ դարի է դարձմն է քան որ 500 դարի է ճիշտ որ ավետարանական շարժումը սկսեր է աշխարի երեսին վրան 500 դարի է որ ուրեմն գերմանական գերմանացի դերայրը Մարտին Լյութեր քնած եկեղեցի մը Թուրին վրան կամեց ինիսյուն ինը բաներ որ պետք է փոխվեր եկեղեցին մերջը որ եկեղեցին Ավետարանի Սուրբիրքին համեմատելա։ Անորոմար բոլոր ավետարանական եկեղեցիները մեծ տարբեր ձևով պատրաստություններու մեջ են այս տարի եւ մենք առ անոնց մեջը, քանի որ մաս կգազմենք այս խումբին, որոնց մեջ որ որոշեց հնազանդել խոսքին եւ ոչ թե ոյը մեկ ձևով հաստատությունի, որչապ որ սուրբ, որչապ որ լավը լա, որոշեցինք Աստվածասունչին հաստատվել եւ հետեւել։ Ուզեմ Մեկ համարը մեր արչեվը բերել այս տարվա սկիզբն ենք դեր այս խոսքը որ Հիսուսը ասավ Հովանու 14-ին մեջ 6-րդ համարը երբ գսե ես եմ ճշմարտությունը եւ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը մեկի չի կնարկալ հորը առանց ինձմով ես եմ ճշմարտությունը ճամփան եւ կյանքը անցյալ գիրակի մեր պատկամներ Երբ Իսրայելի ժողովուրդը գտնվեցան Հորդանանին դիմացը եւ պիտի Հորդանանին ճուրը անցնեին եւ ոնդեղ ասված է իրենց որ իրենք այդ ճամփայեն բնավ չէին կալած եւ պետք ունեին ունենալ իրենց արջեւը հստակ ծևով ապացույցը որ գրնան գտնալ ինչ Աստծո կամքը ուրտեղ են պետք է կալեն ուրտեղ են պետք է անցնեն անոր Աստծո դաբանակը գկալեր եւ իրենք հետեվեցան դաբանակին եւ գրցան անցնել ճուրը բացվեցավ քեդը գեցավ եւ գրցան ցամաք ճեվով անցնել եւ գրցան խոստումի երկիրին մեջ անցնել եւ տեսանք որ այսօրվա մեր առաջնորդը Աստվածասունչն է Սուրբ Օքին է որ մեր գողքը մեզ առաջնորդի ամեն ճշմարտություններուն մեջ չեմ գիտեր եթե շատ ջամպա դեսնելով շատ քշելեն է այս պատկամը դերս դիսրան տրավ կամ Սուրբ Օքին է որ տրավ չեմ գիտեր դուք որոշեցեք հետո բայց իսկապես այս նոր դարին որ մեր առջևն է գարձես թե ջամպամն է որ պիտի քալենք ջամպամն է որ պիտի քալենք GPS-ը գտնես քեզի ուղություններ գուտա եւ երբ գլսես գկալես ադեն դիգինդ քեզի գսե աս ջամպան ավելի լավ չեմը այն ջամպան ավելի լավ չեմը դարբեր ցայներ գլսես եւ մեջդ գասկածներ միշտ գուքա որ գսե արդյոք եթե մույս ջամպան արդենք դե ավելի լավ միջլար դեմը գտնվենք քիշերը 12-ին եկած ադենես քրիստինան գքշեր եւ ես կարդեսը գնայեի GPS-ին գտնենք Հայսի Քրիստինա, սկացում չունիս, որ աստճամպայեն չեգանք, երբ յուք այն կորն է, չանցանք աստճամպայեն, սով այո, ես ար դար օրինակ գուք, ար հետո մեկ ատ դեսա, որ ուրիշ լման, ուրիշ ճամպայում է վրա ենք, լման ուրիշ, նորեն գերտար, հետո հասկացա, որ այդ ճամպան եղեր կամիոններուն համար է, որ շինված է, ուրեմն բոլոր քիշերը կամիոններու մեջ է, որ քշեցինք, ավելի երկիրի մեջ են, անցանք ամերիկայեն եւ հասանք մինչեւ Նյու Ջերսի, ճամպան որ միան ավելի շատ կամիոն կտեսնենք, քան թե ոյ մեգոտոն եւ մեր բասը, որ գկալեր գոր աստծո ներկայության մեջ, ուրեմն իսկապես ճամպա երբ գսենք, հոստեղ Հիսուս գսե, ես եմ ճամպան, ուրեմն Երբ ջամփա գսենք, երբ գսենք օրեր, որ պիտի անցնենք, դարիներ, թվականներ, որ պիտի գանենք, Հիսուս գսե, ես եմ ջամփան։ Ասել է թե մենք իբրև հավատացյալներ, իսկապես ջամփան շատ բարձ է մեր արջևը, յանի ասկը ավելի բարձ, ասկը ավելի ծյուրին, Հիսուս ինչ ծևով կգնար փոսադրել, որ մենք հասկանանք եւ չի գործվենք եւ իմանանք ուր է ջամփան, ինչպես է ջամփան։ Հիսուս մեզ գսե, ես եմ ջամփան։ Ուրեմն ճամփան որ ճշմարտությունն է, ճամփան որ թեպի կյանք կտանե։ Ես եմ ճամփան։ Ուրեմն ծևում չսեր որ ես ճամփաներեն մեկնեմ։ Չսեր որ բոլոր գարելություններեն մեկնեմ։ Ուր որ գուզես երթալ դարբեր ճամփաներ կա որ գնա քեզի հոնդանել։ Բայց Հիսուս գսե ես եմ ճամփան։
Ինչ ասել գուզե, ասել գուզե նախ եւ առաջ առանց իրմով, առանց իրմո քալելով, ո՞ եւ մեգերնից Աստծո չեն կրնար հասնել։ Ուրեմն Աստճամփային մեջ այսօրվա համար 3 ճշգրիտ 3 շատ զորավոր գեդեր կա, որ անդրադարձա, որ աստճամփային մեջ քալողը ինչ պիտի տեսնե։ Գիտեք, ճամփա երբ գկալես, շատ բաներ կտեսնես։ Մանավանդ երբ առաջին անգամ գանցես ճամփայը, աչքերը 4 կպանաս, սուրճը արծաղ գնայես գտիդես, որ նոր բանը պիտի տեսնես մը, եւ բնությունը գտիդես եւ այլն։ Ան որ գկալե Քրիստոսի մեջ, որ ճամփան է, այդ անցը ինչ պիտի տեսնե։ Առաջին բանը որ պիտի տեսնե, պիտի տեսնե, ինչպես Ռոմայացիս 8-րդ գլուխը մեկ առաջին երրորդ համարը, 3 համարները մեզի գսե, այս կևերջ ոյև մեկ թադաբարդություն չի գա, ան որ Քրիստոսի մեջ է, և գշարնագի, և գսե դերոչը հոգին է, որ գուդա Քրիստոսի մեջ ազատությունը, որ գրնանք ազատակրված լալ ատ թադաբարդություն են, որ մեր վրայն գրնա կալել, և շատ բարձ է մեզի ասի հասկնալը։ Անցեր գրնան եկեղեցի երտալ բոլոր յանքերդին, մոմերը գվարեն, ծրամ գուդան, դոնեշն գնեն, փարիկոր ձեր գնեն, և միշտ հանցավոր գսկան, երբ հարցնես նրանց, երգինք պիտի երտաս, կսեն աստված գիտե, չեմ գիտեր, և կամ գսե Երանի, հուսամ երգինք երտամ, և ասեսնե, ինչու համար, մեկը չի գիտեր, գադարյալ չենք եւ այլն, քան ամեն մեկ անց իրեն մեջ, իրեն անցյալ, իրեն կյանքը, երբ գնայի, բան մգա, որ մեզի գտադաբարդե, բան մգա, որ մեզի գնե, որ մենք մեզի անարժանի գսկանք, ո՞ եմ մեկ ձևով երգինք երտալու կամ Աստծո ներկայություն ապրելու մեջ, մեր մեջը, մեր անցյալին մեջ, եւ Սատանան շատ ճարբիկ է, շատ զորավոր է, որ գրնա այդ բանը միշտ մեր առջևը տնել, միշտ մեր առջևը բերել, եւ քեզի հիշեցնելու, որ դու մեղավոր ես, չես հիսեր, ասին տարին, ասին ժամանակ, ասին օրը, ասպանը հրիր, ատ բանը հրիր, կարելի տուն կողցար, կարելի շնություն հրիր, կարելի քողություն հրիր, կարելի բան հրիր, որ խեղճի վրան է, վրա ծանրաված է, որ ամեն ինչ, որ հրած ես, դուն գիրես, որ մեղքին արդյունքն է, ինչ որ հրիր, եւ անոր պատճառով, ինչ որ գրնան կնել, մարդը ինչ որ գրնանել, իրեն ճանկերովը, իրեն ուժարովը, միշտ սկացում ունի, որ արժանի չէ երկինք երթալ։ Ինձ համար ամենամեծ ցավը գիտեք ուր է, հայ ասկին մեջ հանդիպած եմ անձեր, որ ասեր են, որ աթեիստ եմ, բայց հայ ասկին մեջը, ընդհանրապես հայ ասկի ժողովուրդը աստված կսիրենք, ո՞ է մեկ եկեղեցի, որ պատկանինք, ըլլա վեդարանական, ըլլա կաթոլիկ, ըլլա հրեկալական, Աստծո կսիրենք, Հայաստանի մեջ տաքսի շոֆերներուն հետ երբ խոսիս վկայեցն է, ամենար աստվածավախ են, թե պետ թե եկեղեցի հետ չեն հերտար, բայց աստվածավախ են, կսիրեն Աստված, և գիտեք իմ ցավս ուր է, այնը որ ոչ թե միանանոնք, որ աստվածավախ են, նույնիսկ անոնք, որ եկեղեցի գերտան, հավատարիմ ձևով զադիգե զադիգ ձնունդ է ձնունդ, և բարի կործեր արգնեն, վստահություն չունին, որ երգինք պիտի երտան։ Ինչու համար, քանի որ աս ամենը ունայն է, այս ամեն կործերը ինչ որ գնենք, այս ամենը ունայն է, ասոնց մեր ոյ եվ է մեկը մեզի ադհանքստությունը, վստահությունը չի գրնարդալ, որ մենք պրգված ենք, բայց ինչն է, որ մեզի ադ վստահությունը պիտի դա, երբ գնդրես Հիսուս իբրև ճամփա, երբ գսկսիս իրեն վրան կալել, մեկ են մեկ գանտրատարնաց, որ խաչին վրան, կու մեղկերը դամար է, որ մերեր է, գտեսնես հայլի իդ մեջ գնայիս, և գտեսնես եդև ամեն մեղկերըդ, որ եդև մնացեր են, արջև գնայիս, և գտեսնես դատ ապական ադ կյանքը, որ աստված կու արջևը թրազ է, և գիտեք, անոր համար է, որ ոտո կկշենք նե, մեծ ապագի մոնինք արջևը տեսնելու, եթե տեսնելու համար շատ մստիկ հայլի մոնին, եւ ասի հոգեվոր կյանքին աղվոր նկարմն է ասի, Աստված գուզե, որ մեր աբական նայինք, մեր թիմացը լայն ձևով նայինք, մեր անցյալը մի անբստիկ պատուհան մգա, որ մեր անցյալը նայինք, Աստված չուզեր, որ դու անցյալին մեջ ապրիս, Աստված գուզե, որ դու Աստծո նորին մեջ ապրիս, եւ Աստծո նորին մեջ երթաս հարաճ։ Ուրեմն ան որ Քրիստոսի մեջ կսկսի քալել, գանտրատարնա, որ երբ ձունընդ գդոնենք, ասել է թե գդոնենք, որ ձունընդին օրը, ատ մանուկը, որ մսուրին մեջն է, ատ քարնուկն է, որ ձնավ, գպատրաստվի, պիտի աջեր, պիտի մեծնար, և ի վերջո պիտի երթա մինչև խաչ,
Vonda ince hamar. Bidi merneriye bir mehkeru samar. Bidi merneri hemvran arnedov iren mehkeri. Yes bidi gırnam abril. Azad mehke. Azad tabada tadabardu tüne. Yev bidi abrim. Deroçu haft kostum nerun meçi. Yev deroçu haft uçan meçi. Ara çin gedi. Anvor deroçu. Gınre Hisus Kristos ibrev. Cam iren campan. Gantratarna vor azad akırvaze. İren ansiyali mehkeren. Hartsum guzem kezi hartsın illa. Artık kuvve gayet yuna de asi. Yete timatsıd genam aç kerud meç yete kezin ayim. Evketi izsem yekpa erkurigas. Tun vıstayes. Vor yergin kibidi yertas. Yankı ançap anagın galek yankı. Kidek ındani kız vor New Jersey gabrin. Kidek hacak New Jersey gertam. Kanan vor anons memege biş divante. Gertan gukam yevaylen ke hivantı çe vor mahatsav. An vor amena arohçine. An vor pınav, an vor sünner ındanikin. An vor het çeyin kalkın galer vor. İn gırna. Darikov amen amez çe bızdik ne. An vor motor ner, amenun hoktan o ner. An içe vor. An ne vor mahat, an ne vor kınat. Bays an vor hivante ter hose. Ter gışarnage gör. İrengi hok gıdane gör hima. Hima yergu, yergu antser vor yergu knar hoknutyan betkunin irenken vor yararu hok. Hok kıdan engor hima. Gyank ana gıngalov leçvaze. Anor amar yeti aritun enam ku arçavit gıgenam hima. Yev açkerud meç nahilov gezi gıhartsınem. Vıstahutyun unis. Vur yergink bidi yertas. Ad oru vur açkerud koces astek. Yeti ad vıstahutyun uçunis. Yeti ad vıstahutyun uçunis. Kides şad aveli türüne yerginki antamallal kantemeriye gireçin antamallalı. Yıragan. Şad aveli türüne. Miyan deroç arçev gıgenas, haçin arçev gıgenas. Yevgises der yes meğavorem. Ange zutyam gıgenas yes meğavorem. Öntüne ziz, sırpe mehkeres lıva azada kreyn zi. Yevinzi le tsur sırpo kehovet vorabrim kugyan gıd. Yeti ange zutyam ays ağıt gıgenes gör. Meçet hağutyun mu bidika? Yevat hağutyun a sürp okine vordere ku meçet bidika. Evromayacis kirkin hamemat sürp okin vordere mermeçe gıtine. İnk ne vor gıvgaye mezi vor menk aslo zavagenk. Yes kidem vor aslo zavagem. Kidek o minci sav sürp okin vor im meçese. Kani vor pariyem voç. Paç sürp okin vor im meçese. Vgayet inzi vor yes aslo zavagem. Halleluya. Եվ այդ օրը, երբ Ադիոնեսն է ամենահասկանչելի օրը դիտի Ալլա։ Երբ բասին մեջ կքշեինք, երդասարտներուն հետ պիտի խոսեմ, գիտեք, ժամը երկայն է, խոսակցություն նույն պիտի կտնաս։ Մեգեն մեկ իրենցսի, մեր եկեղեցին ժողովուրդը ինչ լավ է երդասարտներ, վարչությունը ինչ խենթանալիք վարչություն մնա։ Ինչսին ինչու պատվելի։ Սիտայցեք, ինչ աղվոր բասմը մեզի կներեն։ Հանքի, սխաղա, շոֆաժ, էր կոնդիշն, ամեն բան աշխատի մեջ։ Երկինքը կալեն գոր առանց ցայնի, առախությամբ, ինչ լավ է մեր վարչությունը։ Եվ ես արհետ ավելցի, չեմը, կսպասեի գոր, որ ամենը բիցեն, այո, վարչությունը խենթանալիք է, գիտեք առաջին ինձ ինչսավ, վարչականներ ականջնիդ կոցեցեք, ասին, մինչև հիմա ինչու չէին քնած, ինչ ավելի շուտ չէին քնած, եւ խնդալ են մերա անդրադարձավոր ամեն բանին երկու կողմը գրնասնայիլ, եւ գիտեք ամեն անոն որ դերոդ դեր ընդունած են իրենց յակին մեջ իբրև դեր եւ բրգիչ, իրենք մի ան մեկ զղջում ունեն, երբ յետևը գնային, ինչու համար ասկի առաջ չէին քրած։ Անոր համար եղբայր քույրիկ, իսկապես քալե Քրիստոսի վրա իբրև ճամփա եւ առաջին նվերդ որ պիտի հլա հավիտենական կյանքի ուրախությունը բիդի ունենաս և բիդի վայլես։ Եգրորդ պանն է, որ բիդի անդրատարնաս հստակ ձևով։ Հովանու կիրկ ներողություն, ձնընթոց կիրկին մեջ 23-րդ գլուխին մեջը հոնդեղ ունենք Աբրահամին պատմությունը, երբ Իսահակ կդաներ դեպի լերը և հոնդեղ զոհ բիդի մատուցաներ իրեն զավակը, քանի որ Աստված իր մեջ ընտրած էր, որ ադի հներ։ Եվ հոնդեղ, երբ գլեն դեպի լեր, Իսահակը իրեն հորը գնայի և իրեն գսեր, բաբա, ահա Փայտը, ահա գրագը, ահա ամեն բան, բայց ուր է, ուր է ադ գենթանին, ուր է ադ ոչխարը, ուր է ադ գենթանին, որ պիտի զոհենք հիմա։ Եվ Աբրահամին պատասխանը սքանչելի է։ Աբրահամ մեկ պատասխան մը գուտագոր, եվ ադ պատասխանը երկնային պատասխան մն է։ Այնքան ես օրտնվեց այս շաբաթ պատրաստելով այս պատկամը, եւ մանավանդ ասպատասխանը
որ Աբրահամ նվավ։ Աբրահամ հավատքով գիտնալով Աստված իր մեջ ինչ խնդրած էր, Աստված Աբրահամ հավատքով իրեն գսեց, որ Աստված պիտի հոգա, պիտի հայտայտե, Աստված պիտի հայտայտե, չէր գիտեր, որ Ասին Սազադենը չէր գիտեր, որ որչապ իրական ձևով Աստված պիտի հայտայտե։ Սիրելիներ, երբ գկալես ճամփայի մը, որ Հիսուս Քրիստոս է, երբ գսես ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը, երբ իրեն մեջը գկալես, այնան մեջը վստահություն մը գուկա։ Ինչ պետք պիտի ունենաս այս տարի, շատ պետք էր պիտի ունենանք այս տարի, դան որ նյութական պետք էր պիտի ունենան, ուրիշներ դունի, ուրիշներ քորձի, ուրիշներ ջաշի, ուրիշներ հակուստի, ուրիշներ դարբեր խաղաղության, շատ պետք էր կան, որ պիտի ունենանք այս տարվա մեջ, երբ Քրիստոսի մեջ կգալես, որ պիտի ունենաս Աբրահամին վստահությունը եւ հավատքը, որ քեզի պիտի ասե անտատար պիտի գիտնաս Աստված պիտի հայտայտե, ամեն պետք ռիլաքս եղիր, հանգիստ մնացիր, Աստված պիտի հայտայտե, Աստված պիտի հոգա, Աստված պիտի հայտայտե, Աստված պիտի տասավորե, հոգմիներ, Աստված պիտի հայտայտե ամեն պետք, որ պիտի ունենաս, եւ ար պատկամին այս մաս ար եղբայր քույրիկ, քո մեջ ար զորավոր ձևով, իբրև խոստում այս ար դու, եթե Քրիստոսի մեջ ես, գեցիր մնացիր Քրիստոսի վստահության մեջ, եւ ադ համոզումին մեջ գեցիր, որ քու երնավոր հայրդ, պիտի հայտայտե քո ամեն պետքերոդ, ծմերի մեջ ենք, եւ ծնողներ վստահ են, որ այսօր չէ, որ կմտածեք, որ իմ դողաս վաղ երկու շաբթի դպրոց պիտի երթա, արդյոք մանտո ունի, բոտ ունի, հիմա չեք մտածեր, դիչեմ, եթե հիմա դոր մասին կմտածեք, որ նե լուրջ պրոբլեմ մգա, ձեր բզդիկները ես պիտի որտեքրեմ, բայց չեք մտածերեք արդեն, վաղ առավոտ հոգչունիք հայտայտերեք ձեր բզդիկներուն, ինչ որ ձեր բզդիկները պետք ունեն, որ վաղը գրնան այս օտին եւ բաղ պիտի լավաղարդու, գրնան թուրսը աբահով ձևով երտալ իրենց դպրոցները եւ այլն, Սուրբիր կգսե, դուք որ չարեք, ասի օրինակ է, յանի ես չեմ ասեր, որ դուք չարեք, Սուրբիրքին մեջ օրինակ բերված այն ադենվա ժողովրդին, գրված է, որ գսե, դուք որ չարեք լավ բաներ գուտակցեր զավակներուն, որ չապ ալ ավելի երկնավոր հայրը պիտի դա, ինչ պիտի դա, իր զավակներուն պիտի դա Սուրբ Հոգին, պիտի հայտայտե ամենամեծ պետքը, եթե Աստված իրեն Սուրբ Հոգին քեզի տված է, որ հետդ ըլլա, իրեն անունին բադվին փարքին համար լավակույնը պիտի ունե, որ տուն գնաս օրտնվիլ եւ տուն գնաս հարած երտալ, եղբայր քույրիկ, վախի մեջ ես, գնայիմ մեր մեջ ամեն տեսակ անձեր կա, ձեր մեջը բոսեր կա, քորձավորներ կա, հայրեր կան, ամեն մեգերնիս, եւ այսօր իսկապես արկու հոգիդ քո սրդիդ մեջ դերոջ մենաս խոստումը, ինչ որ Աբրահամը ասավ իրեն զավակին, Աստված պիտի հայտայտե ամեն բան, մի անդուն Հիսուսի վրա մնացիր, մի անդուն տիրոջը մեջ մնա, մի անդուն քալե Հիսուսի խոստումներուն մեջը, Աստված պիտի հայտայտե։ Եվ գիտեք ինչ համար կարևոր է, Աբրահամին համար, երբ աստնախատաստյունը գսեր, աբական կատաստրոֆ էր իրեն համար, իրեն միտքին համար գսեր այս խոսքը, գհավատար այս խոսքին, բայց իրեն միտքին խելքին համար գիտեր Աստված ինչ սեր, ուրեմն դուն գրնաս հավատքի մեջ լալ, բայց դուն ադեն գարելի տաբլոն սև եք ու արջևըդ, գսես հա բատվելին կկարոզ եք, որ իրեն կործը գնեք, որ բայց ինչ չի գիտեր իմ իրական վիճակս, չի գիտեր, որ իմ հարցիս լուծում չի գա, եթե դուն հարցի մեջ ես, որ լուծում չի գա, աս հարցը կեզի համար է, այս հավատքը կեզի համար է, ար այսօր հավատքով քո սրդին մեջ այդ ճշմարտությունը, որ Աստված պիտի հայտայտե, խոստասած է, չես գիտեր ինչպես, բայց ինք պիտի հայտայտե, քեզի պիտի օգնե, քեզի պիտի օրտնե, եւ քեզի հաղթության մեջ պիտի բահե։ Եվ երրորդ եւ վերջին մասը, որ ունենք այսօր, գրնանք շատ ավելի մասեր տնել, բայց ժամանակը բռնելով ավելի ձեզ շատ չօգնեցնելով, ուզեմ իան երեքի մասի գնալ, միան վերջին մասը գտնամ Հեսու կիրքին մեջը, վեցերորդ գլուխին մեջը, երբ Քաղեպը պատերազմի պիտի երթար, եւ Քաղեպը վախի մեջ էր, եւ հոնդեղ Թադավորած կիրքին մեջ, ներողություն, Թադավորած 6:14, հոնդեղ գտեսնենք
Աստված որ գտարնա քաղապին եւ իրեն գսե քնա ած զորությամբ որդուն ունիս եւ եւ իսրայելի իսրայելը պիտի ազատագրես մադյանին ցերքեն քանզի ես եմ որ քեզի գղրգեմ ես եմ որ քեզի գղրգեմ գիտեք հոստեղ կարևոր հարց մը գա հոստեղ հոստեղ գոչումի հարց մը գա որ գեցվածը շատ կարևոր է շատ բաներ կրնանք անել մենք որ լավ կրնան թվիլ կրնան հոգևոր երևնալ եւ կրնան մարդկային կետնի վրա շատ լավ կրնան երևիլ բայց հոստեղ հաղթություն մը գա որ դերը խոստանա որ կաղապին եւ այդ հաղթությունը կապված է այդ հրամանին որ աստված գուտա որ կաղապին աստված գսե որ կաղապին քեզի հաղթություն մի դիդամ կեդեոնին ներողություն քեզի հաղթություն մի դիդամ ինչու համար քանի որ գսե որ ես եմ որ քեզի գղրգեմ գոր ուրեմն երբ դեղ մը գերտան կորձ մը գնենք բամ մը գնենք ծառայություն մը գնենք դեսիլտ մը գունենանք քաղապար մը գունենանք բամ մը գնենք աստծո պարքին համար կամ մեր յանքին համար եթե մենք դերոջը քայլին վրան գքալենք ես չեմ բաժներ իմ յանքս եւ կամ աստծո ծառայությունը իմ յանքս եւ աստծո ծառայությունը նույնն է դարբերություն չի գա ջորջ դաբոյին մեջ եկեղեցին կամ դունը կամ ճամբան կամ ուր որ ենն է ամեն դեպքում ես նույն անձն եմ եւ ուր որ ենն է մեկ նպատակ ունեմ որ աստծո պարավորվի իմ յանքիս մեջը եւ աստծո նպատակը աստծո կոչումը դեր ամենուս դված է միան ինձ չէ դված ամենուս կոչումն է ուրեմն երբ դունը գալես կոր հարցումդ որոշումներդ կորձդ ինչ որ գնես գլխավոր հարցումդ պետք է լա ոչ թե դեր հաջիս ինձ օրտնությունը դուր բայց դեր ցունես որ ինձ գղրգես կոր այս տաշտին մեջ ցունես որ ինձ առաջնորդես ցունես որ ինձ այս կորձը աս միշնը ուդաս կոր դեր գնեմ կոր շարժ արիտդ բնրե քու շարժ արիտդ աստծո պարքին համար է քու շարժ արիտդ է այն է որ դերը փառավորվի եւ դերոնց անունը մեզարվի այդ կորձով որ գնես քու շարժ արիտդ է այն է որ հնազանդիլ դերոջ խոսքին եւ դերոջ գոչումին երբ դերը քեզի գղրգե եթե ադե Հիսուսի ջամպայն մեջ քալած ադենդ հաղթությունը քեզի պիտի հլա հաղթությունը քեզի պիտի լա միշտ հաղթական պիտի լաս ինչու համար քանի որ դերը հետոտ պիտի լա դերը խոստազած է քեթյոնին աս խոստումը դվավ այն է որ մի վախնար ես եմ որ քեզի գղրգեմ որ եւ քեթյոն կնաց եւ ինչ մեծ ինչ զորավոր հաղթություն գրծավ դանել աստծո պարքին համար ինչու համար խաղաղությամ կնաց դերն է որ իրեն գղրգե գոր եղբայր քույրիկներ այսօր հաղորդությունը մի դարնենք անցյալ շաբաթ չարինք օրը գարջեր գիտենք որ քիչ կնացած էիք ցեզ մեջ շատերը եւ այսօր հաղորդությունին երբ պիտի մոտենանք իսկապես գուզեմ խնդրել ցեզ մեջ եւ ամեն մեկուս որ գրնանք գոչումի բահով գնանք հաղորդությունն առջև գարձես թե գոչմն է որ դերը մեզի դված է այսօր հաղորդությունը մի դարնեմ եւ հաղորդությունը առնելով ինչ կհրճակեմ գոր հաղորդությունս առնելով եղբայր քույրերս որ ինձի գնային գոր ինչ կտեսնեն որ ինչ պիտի մտածեն ինձի տեսնելով որ ես այսօր հաղորդությունը գառնեմ որ թողլա հրճագումը մեզմե թողլա հրճագումը որ այո ես դեր Հիսուս քանի որ ցուն խաչինրան մահացար ինձի համար եւ բատկամները որ դրվեցավ երդասարտը ինչ զորավոր բատկամներ են անոնց մեկը Քորին որ մինչև յանքիս վերջը պիտի հիշեմ քարոզիչ որ գխոսեր համբերության մասին եւ մանավանդ endurance հարադեվության մասին եւ հիշեց ինչ չափ Հիսուս հարադավեց մեզ համար ինչպես Հիսուս հարադավեց զաղրվեցավ ամեն ծևերով բայց հարադավեց քեզ Ուրջեցեմայի բնի բարդեզին մեջ հարադևեց, խաչին ճամպային վան գծեց վեր, հարադևեց ինձի համար, իրեն վրան գտկնեին, հարադևեց ինձի համար, գահգային, հարադևեց ինձի համար, խաչին վրան ելավ, թեր գշարդակեին, իրեն վրան հայոյել եւ խնդել, խնդալ, գհարադևեր ինձի համար, գահարադևեր գամպերեր իմ վրաս, գամպերադ ամեն համպերությամ գտաներ եւ կարոզիչը գշարդակեր գոր, խորեսանք որ պիտի գնա, եւ հետո հարություն արավ, եւ հիմա ինչ գնե Հիսուս գշարնագե հարադևել գշարնագե համբերել ինձի վրա եւ քուրան որ մենք կրնանք հասկանալ քալել իրեն ճամբաներուն մեջը եւ իրեն անունին համար փարք տանենք փարտանք մեր աշխարհին մեջը Հիսուս գշարնագե
հարադևել եւ համբերել։ Եղբայրքուրի ինչ որ լակուն տածկդ գիրարվենեմ քեզի այս դարվա առաջին հաղորդությամբ սեանին, որդուն լրջությամբ, համոզումով, համարձակությամբ, հրճագելով արնես հաղորդությունը, դեր ամեն բան կատարեցիր, որ ես կյանք ունենամ, կյանքս ունայն պիտի անցնեմ, կյանքս քո պարքիդ համար պիտի անցնեմ։ Եվ անշուշտ, եթե մեր մեջ չգան է, որ հստակ մեղքիմը մեջ կա, Գրիգոր, շունություն եւ այլն, քողություն եւ այլն, բիծս եմ իրեն թողչի արնի հաղորդություն, բիծս իրեն աբաշխարե, գեցած դեղը աբաշխարե, եթե բամպասանքի մեջ կաբրիս կոր աբաշխարե, եթե նեղված ես մեգեմը, եթե չես կրնար գոր ներել, աբաշխարե հիմա, չեմ ուզեր որ քեզի հաղորդություն մի արներ, չեմ ուզեր զրգել ադգե, բայց քեզի կսեմ ար հաղորդությունը, բայց աբաշխարե հաղորդություն արնելեն առաջ, երկան անցկմն է, գրնաս հինգ անգամ աղոթել, անտեղ են մինչև ոսկալ, աղոթե, դերոճը անցնվիր, սե դեր այսօր կյանքս, գուզեն չեմ ուզերը սկսիլ մեխագեղ պայրսավ նոր դարին, հին դարվա պիսությունով չեմ ուզորը սկսիլ, բայց դեր քեզի կհանցնեմ հանունք, քեզի կհանցնեմ, եվ ուզեմ շարնագել կյանքս, գուզեմ լեցվիլ, կունոր կյանքովըդ և պարքի դամար, գուզեմ ապրիլ, հովիվական խումպը գուզեմ հիրաբիրել, որ պանան։